ընթացքում տեսաների փոփոխություններ չէին կարող լինել, բայց դրա հետ մեկտեղ պետք է ուղղված լինեին բոլոր այն ռեֆորմների համակարգը, որոնց որ պատրաստվում է գնալ Հայաստանի Հանրապետությունը։ Չկան ռեֆորմներ քաղաքական համակարգում, կա պարզապես մտնել դպրոց, տնօրենի պահակի ձեռքը բռնել եւ ասել, տեսեք, կոռուպցիա, այսինչ լուրջ կոռուպցիա ենք հայտնաբերել նախկինում կատարված, իհարկե։ Չկան ռեֆորմներ դատաիրավական համակարգում, կան զուտ հայտարարություններ, որ իշխանությունները այլևս դատաիրավական համակարգի վրա ազդեցության որևէ մեթոդ չեն կիրառում, չեն խառնվում եւ այլն։ Բայց գիտեք, մի բան է, երբ հայտարարում են, մեկ այլ բան է, թե իրականում ինչ է տեղի ունենում, եւ եթե մենք իրականում փորձում ենք կառուցել ժողովրդավարական իրավական պետություն, ապա առաջին քայլը, որ պետք է արվեր, հենց դատաիրավական համակարգի փոփոխությունները պետք է լինեին, որովհետեւ քաղաքացիները պետք է վստահ լինեն, որ այն բոլոր իրավունքները, որոնք որ կխախտվեին, պետք է վստահ լինի դատական համակարգի միջոցով կարող է կարելի է պաշտպանել, վերականգնել։ Ցավոք սրտի այդ փոփոխությունները առայժմ չկան եւ չեն էլ ուղղագծվում ռեֆորմների համակարգը, որոնց շրջանակներում այդ փոփոխությունները պետք է կատարվեն։ Բայց ունենք հայտարարություն, որ քաղաքական կամք ունեն, այլևս դատարաններին ուղղություն ցույց չեն տալու, դրա կողքին կա ձայնագրություն, որտեղ պետական պաշտոնատարանցին խոսում են դատավորների վրա ազդեցության վերաբերյալ։ Ունենք հայտարարություն, որ կոռուպցիան արմատախիլ է արվել եւ չի կարող կոռուպցիա լինի, դրան զուգահեռ ունենք առաջին հակակոռուպցիոներ համարվող անձի նկատմամբ հարուցված քրեական գործ եւ մեղադրանք։ Իսկ մտնոլորտի մասին ընդհանրապես չխոսեմ, որովհետեւ մեկ տարվա ընթացքում հասարակությունը այնքան է բաժանվել սևերի, սպիտակների, հեղափոխականների, հեղափոխականների եւ այլն, որ այս մտնոլորտի պայմաններում ակնկալել զարգացում, ակնկալել դրական օրակարգ դեռին չի լինում։ Եվ խնդիրը առաջանում նույնիսկ այսօրվա պահին, որ մարդը, որը որ բոլորին մեղադրում է տարբեր հանցագործությունների մեջ, ինքը այս մտնոլորտի պայմաններում պաշտպանության կարիք ունի, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ ամերության կանխավարկած կա, որը որ չպետք է ընդրվի գործի, որ ոչ միայն յուրայինների պարագայում է, որ ամերության կանխավարկածը կարևոր է, այլ նաև քաղաքական հակառակորդների պարագայում ամերության կանխավարկածը, որ պետք է գործի։ Եվ այսպիսի բազմաթիվ խնդիրներ, որոնք մեկ տարվա ընթացքում կամ շարունակում են իներցիայով, կամ խորանում են, հատկապես այդ սպանելու, մորթելու, պատժելու պահանջը հասարակական, այս ոչ թե այսականային, այլ մեկ տարվա ընթացքում խորացած այդ մտնոլորտը, որը որ վստահեցնում եմ որևէ լավ տեղ չի տանում։ Գիտեք, ես ուզում եմ խոսել փոփոխությունների մասին, մենք անընդհատ ասում ենք փոփոխություններ չկա, ես մի քիչ այլ մոտեցում եմ փորձում առաջ քաշել, փոփոխություններ կան, բայց փոփոխությունները բացասական երանգուն են, ոչ թե դրական։ Մենք հետ քայլեր ունենք եւ ոչ առաջ քայլեր։ Մենք եթե հոկտեմբերի 2-ի մասին ենք սկսել խոսել, հոկտեմբերի 2-ը ապացուցեց, որ այդ օրը գործադիր իշխանությունը փորձեց ամեն կերպ ազդել օրենսդիր իշխանության որոշումների վրա, փորձեց ազդել առաջնային մանդատ ունեցող պատգամավորումների որոշումների կայացման գործընթացի վրա, իսկ դա հակասում էր սահմանադրության 4-րդ հոդվածում ֆիքսած իշխանությունների տարանջատման սկզբունքին։ Հետևաբար դա ինչ որ իմաստով, ոչ թե ինչ որ իմաստով, դա խախտում էր իշխանության այդ տարանջատման սկզբունքի եւ կարելի է դա ձևակերպել նաեւ սահմանադրական կարգի խախտում։ Եվ այսօր այդ փորձը կառավարության կողմից անմիջապես ազդելու օրենսդիրի որոշումների վրա ակնհայտ է։ Կառավարությունը բերել է պատգամավորները առանց որևէ մեծամասնությունը, որոնք միանշանակ ունեն հնարավորություն այդ ցանկացած նախագիծ ընդունելու, նրանց, երբ որ նույնիսկ լսում են նրանց մեկնաբանությունները կամ որևէ հարցի պատասխան, նրանք փորձում են իրենց տրված հարցին պատասխանել միակ անկրկնելի ձևով։ Պարոն վարչապետ այսպես է ասել։ Պարոն, հասկանում եք, ազգային ժողովը այսօր այդ առաջնային մանդատ ունեցող ինստիտուտի դերն ու նշանակությունը չի ներկայացնում հանրությանը։
Եվ հոկտեմբերի 2-ին այդ դերի ու նշանակության վրա ճնշումը այսօր շատ ավելի ակնհայտ երևում է եւ բնականաբար ես իսկապես ուզում եմ արձանագրել, որ մենք ունենք փոփոխություն, բայց ունենք բացասական ուղղությամբ փոփոխություններ, ունենք հայտարարված 50,000 աշխատատեղի ստեղծման մասին հայտարարություն, որը էլի բացասական է, գիտեք, բացասական է ինչու, որովհետեւ այն բացարձակ չի համապատասխանում իրականությանը եւ ես որպես Հայաստանի քաղաքացի կուզենայի, որ իմ երկրի վարչապետը, ոչ թե Նիկոլ Փաշինյան, այլ իմ երկրի վարչապետը դրսում խոսելիս այնպիսի հայտարարություններ աներ, որի արդյունքում հենց մեր երկրում չսկսեին տարբեր հարցադրումներ, տարբեր կասկածել, տարբեր մարդկանց կողմից կասկածի ակնքի տակ դնել այդ հայտարարությունը, չէ՞ որ ի վերջո նա իմ երկրի վարչապետն է, դուրսը տեսնում է այս ներքին այս վրդժոցները։ Արդյունքում քաղաք